մենք չենք առաջադրում, դուք առաջադրեք, իրար վրա գցել, ընդամենը հերթական շոուն է իրենց համակիրներին խաբելու ու նորից ցավ եմ ապրում, որտեվ գիտեմ, որ այս հարցազրույցն էլ չի տարածվելու նրանց աջակիցների մոտ եւ նրանց աջակիցները չեն լսելու այն իրականությունը, որը որ այսօր տիրում է։ Ձեզ խաբում են, սիրելի հարգելի քաղաքացիներ, որոնք ովքեր որ հարում են թե Ռոբերտ Քոչարյանին, թե Սերժ Սարգսյանին։ Իսկ այս շոուն շարունակվելու է, չակերտավոր ասած շոուն։ Այդ արդեն ես կարծում եմ նրանց ընտրությունն է, նորից եմ կրկնում, մեզ որևիցե ձև դա չի առնչվում ընդհանրապես, բայց ես կարծում եմ, քանի որ էլի զուրկ են գաղափարական առաջարկներից, ոչ մի առաջարկ չունեն իրենք իրենց աջակիցներին, նրանք փորձելու են այս նմանատիպ խոսույթը շարունակել այս տարի, իրար դեմ դուրս գալ լրիվ fake նարատիվներով, այսինքն այդ իրար դեմ դուրս գալն էլ վերջում պարզվելու է ընդհանրապես իրար դեմ չէր, եւ նրանց ավելի ձեռնտու է իրենցից յուրաքանչյուրը, քան Նիկոլ Փաշինյանը, որտեվ գիտեն, որ Նիկոլ Փաշինյանը հստակ եւ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հստակ քաղաքականությամբ գնալու են ապօրինի գույքի հետևից, որոնք նրանք կուտակել են այս տարիների ընթացքում, եւ գնում է եւ արդյունքները տեսնում է մեր քաղաքացիները այսօր։